Կասեք հիմա ինչ պահանջով եք Պաշտպանության նախարարության առջև հավաքվել, որովհետև ես հիշում եմ, որ նախորդիվ եւս մեկ ակցիա եք ունեցել կառավարության դիմաց ու այնտեղից ինչ որ արձագանք Ոչ, չենք ստացել, մենք բոլորին էլ դիմել ենք, ոչ մեկից էլ արձագանք չենք ստանում, բայց մենք չենք եկել վեճելու, կռվելու կամ ինչ որ բան։ Եկել ենք ուղղակի մեր զինվորների համար, մեր տղաների համար։ Մեկը ես իմ տղան ծառայում է, ընդամենը դասարանի կես երեխաները ծառայում են 2 տարի, կես ծառայում են տարի կեսում։ Մենք ընդամենը պահանջում ենք արդարություն, ուրիշ ոչ մի բան, ուղղակի երեխաների հոգեվիճակի համար, որովհետև կան երեխեք բնականաբար, որ գիտեն իրանց ընկերները ծառայում են տարի կես, իսկ իրանք ծառայելու են 2 տարի։ Մենք չենք կռվում, մենք չենք բղավում, մենք ուղղակի խնդրում ենք, որպեսզի դե իրանք բողոքներ չունեն, բայց վստահ եմ, որ հոգեպես իրանք էլ նեղվում են, որ իրենք ծառայում են 2 տարի, բայց իրենց ընկերները ծառայում են տարի կեսում։ Բնականաբար իրանք չեն արտահայտվի, չեն բողոքի, բայց համենայն դեպս վստահ եմ, որ իրենք էլ հոգեպես նեղվում են։ Բնականաբար։